ուղղությունը բարձրացնում էր, կարծես թե փառատվեց այն իմաստով, որ ֆինանսների նախարարը ներկայացրեց իր հրամանը, վարչապետի հանձնարարականը եւ տարածքային կառույցների ընդված հանձնարարականները այս ստուգումների մասով որոշեն անհանգստացնելու մանրի փոքր ձեռնարկությունների, որ մտածում են, որ այս ընթացքում կազմակերպությունների առաջանալի վայր։ Այսինքն այդ խնդիրը կարգավորվում է 3 ամսով, բայց 3 ամսով, չէ՞, մինչև։ Եվ մենք իսկ մեր առաջարկությունը հետեւյալն է։ Մենք թողնենք, որ ինքը աշխատի։ Եվ ինչ մնում է շեմի հետ կապված, շեմի բարձրացման հետ կապված, եթե մենք կնկատենք, որ շրջանառության հարկի դաշտից, շրջանառության մեծացման պատճառով տնտեսվարող սուբյեկտները դուրս են մնում եւ գնում են ավելացված արտադրության հարկի դաշտ, այդ ժամանակ արդեն մենք հանրապետականներս ինքներս այդ դինամիկան տեսնելով կանենք առաջարկություն, որպեսզի քանակը պահպանենք շրջանառության հարկի դաշտում գտնվող տնտեսվարող սուբյեկտներին, որովհետև այդ հարկատեսակը չի կարելի վնասել։ Ես նորից եմ ասում, կրկնում եմ եւ անընդհատ 7 տարի շարունակ ասել եմ, որ մեր տնտեսության ապագան այդ հարկի հետ պետք է կապի։ Ապագայում մենք պետք է հասկանաբար գնանք դեպի շրջանառության հարկ եւ մենք պետք է կարողանանք վերահսկողությունը շրջանառության վրա սահմանելով մի հարկատեսակով մեր երկրի տնտեսությունը զարգացնել։ Դա իմ անձնական կարծիքն է իհարկե, եւ մենք ամեն բան պետք է անենք, որպեսզի այդ հարկատեսակը չվնասվի։ Հաջորդը, ամենակարևորը՝ վանդակի խնդիրը։ Մասսային մարդիկ հավաքում են, մասսային մեջ են ծաղիկ ծաղողները, գյուղմթերքով զբաղողները եւ ամենամեծ ծաղիկ բարձրացողները, բայց օրենքը այդ մարդկանց հարցը կարգավորվել է, նրանցից փաստաթուղթ չի պահանջվում։ Այսինքն առանց օրենքի իրազեկելու եւ նաեւ նրանց հորդորողները առանց օրենքի իմանալու մարդկանց բերել են միտինգների, ցույցերի։ Եվ դա ֆինանսների նախարարությանը մենք խնդրել ենք, որ դա իրենց խնդիրն է, որ լավ պետք է լուսաբանեն, որ իրենք արդեն պաշտպանված են։ Իրենք պաշտպանված լինելով օրենքով գալիս են նորից իրենց իրավունքներն են պաշտպանում։ Այսինքն մարդկանց պետք է իրազեկել։ Ովքեր են բերել ցույցի։ Խոսակցություններ գրում, որ խոշոր տնտեսվարողներն են հրա։ Եվ այդ խնդիրը, որ ինչու՞ չեք փաստաթուղթ, ինչու՞ պետք է գնաք փոքրին ասեք դուր փաստաթուղթ, եւ ինչու՞ չպետք է մեծից պահանջեք, որ ինձ չես տալի։ Կառավարությունն ինքը իր վրա է վերցնում, ասում է՝ մենք տիրապետում ենք իրավիճակին եւ վերահսկողությանը մենք տիրապետում ենք։ Ենք մենք պետք է մեծից սկսենք, խոշորից սկսենք։ Այն ինչը որ անհանգստացնում է մեզ, այսինքն այդեղ իրոք հարց է ցակում։ Խոշորները ունեն շահագրգռվածություն, եթե իրենք փաստաթղթերը իրենցից պետք է սկսեն, եւ նաեւ այդ տարբերակը, որը հորդորում են իրոք խոշորները, կարող է նաեւ ճիշտ դինել։ Կարող է նաեւ ճիշտ դինել, որ որոշ քաղաքական ուժեր ուզում դիվիդենդ կերավակել եւ դրանք են հորդորում։ Եվ ես այդ խնդիրներին չեմ ուզում անդրադառնալ։ Պարզապես ցանկությունն ունայ, որ հավաքված մարդիկ իրենց իրավունքները լավ իմանան եւ որ ինքը լավ մատուցվի իրենց, որ մարդիկ պաշտպանված են, գյուղմթերքը պաշտպանված է, նրանք փաստաթուղթ չի պահանջվում, բարուն դոլիկ վերողին չի փաստաթուղթ չի պահանջվում, սարերից բույսեր հավաքողին փաստաթուղթ չի պահանջվում։ Այդ դեպքում ընդդիմադիրների դժգոհությունն ի՞նչ էր, կարծես թե դժգոհություն։ Այդ իրենց պետք է հարցնեք արդեն։ Հիմա ասում են շեմը, մենք ասում ենք շեմի տարբերակը։ Թողեք աշխատի, ենթադրություններին կանում, եթե աշխատի այսպես կլինի, եթե աշխատի մյուսը կլինի, ասում են եղբայր, թող աշխատի, տեսնենք ինչ է լինում, մեկ, երկու, երեք ամսով, այս երկրի չի կանգնելու, ոչ լայն տնտեսվարողների մոտ ինչ-որ մեծ խնդիրներ են առաջանալու, մենք դինամիկան տեսնենք, որ տեսնենք ինչ է կատարվում, այսինքն ընդդիմադիրները ասում են ստվերը վերացնել չի կարելի, մի կոմից ասում են կառավարություն դու խոստացել ես ստվերը վերացնես, մյուս կոմից ասում են ստվերը վերացնել չի կարելի, թող ստվերում աշխատեն, մենք մարդկանց այդ ձևով չպետք է շահագրգռենք, որ նրան իրենց երկրում կամ աշխատեն, մենք պետք է ստեղծենք պայմաններ, որ պետությունը դուրս չմնա այդ խաղից, այսինքն նրանք առաջարկում են թող պետությունը դուրս մնա, փոքր նույն միջին իրար այդ պայմաններով իրենց գործերը կատարի, այդպես չի նաև երկրից չես կարող կառուցել։ Պարոն Բաղդասարյան, իսկ խնդիրը ո՞րն էր, որ սկսվել գործել օրենքը ընտրովի կարգով, կարծեմ հենց ավելացված արժեքի հարկի մասով մենք այդ պրակտիկան ունեցանք ժամանակին։ Ընտրովի կարգով, ովքեր ուզում են փաստաթղթերով աշխատեն 1% են վճարում, ովքեր չէ 3.5%։ Այդտեղ եւ վերահսկողությունը շատ մանրամասն է, նրանք կառավարությունը բացատրեցին, այդ մտքի բացատրությունը տվեցին։ Այդտեղ վերահսկողության խնդիրը լրիվ վերանում է եւ նորից ավելացված դաշտը մենք արդեն լրիվ զերոացնում ենք։ Ես ասում եմ, ապագայում կարող են մենք գնանք դրան, մենք գնանք եւ ճիշտը դա պետք է լինի։ Ճիշտ տեսական քաղաքականություն տանելու դեպքում կարող են թարապես ժամանակին այդ դաշտը վերանալ վերացված արժեքի։ Բայց հիմա մենք դրան պատրաստ չլինելով միանգամից մտնենք եւ տանենք բոլորին ավելացված 9400 են մնացել ավելացված դաշտի հարկում աշխատող տնտեսվարող սուբյեկտներ եւ 56000-ը շրջանառության հարկի դաշտում են։ Մենք եթե միանգամից տանում ենք այդ ընտրության պայմանները ՇՄ մեծացնելով, մենք բավականին վնասում ենք ավելացված արժեքի դաշտը։ Եվ այսօր մենք բյուջե ունենք հաստատած եւ հաշվարկները կատարված են դրա հիման վրա։ Ես նորից եմ կրկնում,
աշխատելու դեպքում օրենքի, մենք կզգանք, որոնք են մեր բացերը, եւ այդ ժամանակ դա չի ուշանում որևէ բան։ 1 ամիս, 2-3 ամիս աշխատելու դեպքում կանեք առաջարկություններ։ Բայց մարդիկ վստահեցնում են, ես իրանք չունեմ կառավարությունը չհավատալ, ոչ մի չու, դա մեր ստեղծած կառավարությունն է։ Մարդը վստահեցնում է, ասում ես իրավիճակի տիրապետում եմ։